Բրական եթերը ողջունում է ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Այսօրվա մեր ժամի հարգելի հյուրն է ծանոթ ազգային հրապարակախոս, հրապարակակիր, արձակագիր և խմբագիր Հրանտ Սիմոնյանը։ Բարի ողջույն։ Ողջույն։ Ամերիկահայ գաղթօջախը, գաղթօջախի այսօրվա իրականության մեջ Հրանտ Սիմոնյան, դուք մեր տարեցներից եք, մեր հներից, որ հաստատվել է Ամերիկայում, դերևս 1952 թվականից ի վեր։ Այսինքն 53 տարի է, որ դուք ապրում եք Ամերիկայում։ Այո։ Այսպես հյումորով հարցնելով, աշխարհի ո՞ր մասից հասցաք այստեղ։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ժամի գազվագերբոներին, ցեզի, որ առիթ եք տալիս ցերունգներում հետ հոսելու, բաժնվելու, զրուցելու։ Ես ուրեմն Մերցավոր Արևելքից Հալեբ ծնվել եմ եւ Հալեբից 14 տարեկանից փոխադրվել ենք Լիբանան, Բեյրութ, Բեյրութից ուրեմն 10 տարի վեր մեկել եմ Պաղեստին, Անտրորտանան եւ Անտրորտանանից 1952 հուլիս 7-ին տրել ենք Թրիշ կարել ենք եկել ենք Նյու Յորք։ 7 տարի Նյու Յորք ապրելուց հետո վերջնականապես հաստատվել եմ Կալիֆորնիայում։ Լոս Անջելես։ Լոս Անջելես։ Նախ Ֆրեսնո, ապա Լոս Անջելես։ Հա, Ֆրեսնո էլ եղել եք։ Այո։ Այսօր մենք ուրախ ենք նաև ողջունելու և շնորհավորելու ձեր ծննդյան 80-ամյակը, Սելի Սիմոնյան։ Այո։ Այս բարեպաստի կարիտով մենք մամուլում տեսնում ենք հոդվածներ, հեռուստատեսությամբ լսում ենք հնչյուններ շնորհավորանքի և բարի մաղթանքների։ Մենք էլ մեր բարի մաղթանքները միացնում ենք այդ բոլորին։ Շնորհակալ եմ։ Ցանկանում ենք ձեզ արևշատություն և առողջություն և ձեր գործունեության շարունակականություն։ Շնորհակալություն։ Ինչպիսի տոնակատարություն է նախատեսվում այս գավաքսիան։ Սիրելի Քրիշ, ուրեմն ես երբեք չէի երևակայել, որ 80 տարեկան կլինեմ։ Եվ հիմա էլ, որ 80 ասում են, զարմանում եմ և այնքան ուժ կա մեջս, կարող եմ վազել, ցատկել, լողանալ, սպորտի բաներ անել և 80 տարեկան։ Ուրեմն նախքան 80 մտնելս, ուրեմն, որ լինելու է թե նոյեմբեր 15, այս քալիք նոյեմբեր 15-ին, շատ միտքս սպասել եմ, թե պետք է դոնեմ Հոփելյան, թե ոչ։ Վերջին դարիներին նկատել եմ, որ իմ հարգելի ընկերները, բարեկամները դոներ են ինքնա Հոփելյան։ Ինքնա Հոփելյան հաստախումբ են կազմել և շատ անանկաստացրել են շատերին, ժողովներ են ունեցել, քիրք են հրադարագել, սրահ են վարձել։ Եվ սա ինքնա Հոփելյան է, որ ես երբեք չէի ուզել այդ տեսակ աշխատանքներու ձեռնարկել և ինքնա Հոփելյան դունել, որովհետև երբ Հոփելյանի գիշերը անցնում է Գիրակի գիշերը, երկու շաբթին արդեն մնում է հասարակ և այդ տնագիտություններից հետո մի հիշատակ է մնում։ Ուրեմն ոև է նախորոք ծրագիր չունեմ Հոփելյան դունելու և բարեկամներիս անհանգստացնելու, հակառակ որ իմ աշխատակցած թերթերից երկուքը առաջարկել են, որ նշան դուր մենք սկսենք Հոփելյանական գործունեության, ասել եմ ոչ, ես ինքնա Հոփելյան չպիտի դոնեմ, բայց այս դարին 2005 թվականը իմ Հոփելյանի դարիս է և խմբագրական եմ
կրել հայ գյանք թերթում, որ ովքեր ուզում են շնորհավորել, ովքեր ուզում են լավ կամ վատ խոսքեր ասել, բաց է մեր թերթը եւ իմաստից հետեւյալն է, այսինչ հասցել է, կրեք ինձ, այդ կամ ինձ բարդական է, լավ կամ վատ կրեք։ Ուրեմն իմ Հոփելյանը տոնելու հրաբարագային օրեն նպատակ չունի, դա չես գիտեր, ընտանիքս ստիպում է եւ բարդացում է գրեթե, որ տոնեմ, բայց այդ կամ մեծ սրահը չկա, որ ես իմ հայրուր հազար բարեկամ ընկեր ունեմ եւ որտեղից պիտի ճարեմ մի սրահ, որտեղ Հոփելյանը տոնեմ ուդելով, խմելով, բայց այստեղ Ամերիկա է, ամերիկա մեծ է եւ ուրեմն եթե սրան կանչեմ, յուսին պաստոնեմ, գրիվը այնադեն կսկսի։ Չէ, ես կարծում եմ պետք է հանդեսը բաց լինի, ցանկացողը կա, ուրեմն դու կռվից ազատվես։ Այո, իսկ կալով հարցումի մեջ որ ինչպես ընդհանրապես ինչպես կոնտակտի հարց կա, չէ հիմա եմ ուզում այս հարցնել, հա, ուրեմն այս տարվա հունվար ամսում էր, որ դուք շնորհատրվեցիք նորին սուրբոցություն Տեր Արամ առաջին կաթողիկոսի օրհնության եւ գնահատանքի գրությամբ կոնտակով, այո, հյուսիսային Ամերիկայի հայոց արևմտյան թեմի առաջնորդ Տեր Մուշեղ Սրբազան արքիեպիսկոպոսի ձեռքով, այո, հա, այս շնորհատրության մասին խնդրում եմ դուք բացատրեք ձեր առիթը։ Ուրեմն դարի առաջ իմ մոտ եղող կրճակիր, քունավոր կրճակիր ավետարանը, որ բահում է երկար տարիների ծիվեր, երբեմ սրբազանին դվի, երբեմ արքիեպիսկոպոս Տավակյանին, որ դանի և թանգարանի իբր նվեր հաստատի թանգարանի մեջ այս կրճակիրը, քանի որ մարդիկ կարող են քալ օգտվել այդ քրքից եւ վայելել, եւ այդ քրճակիր ավետարանը իմ մոտ պաշտոնավարող Զարե Եդալյանի հորը թողած ժառանգն էր իր որդուն, եւ այս ցերակիրը ինչ ոտիսականով Մարաշի Սուրբ Աստվածածին եկեղեցու խորանի ավետարանն է եղել իսկապես, եւ բարոն Նշան Եդալյանը մի մուսլման գորանավորի ցերից 4 ոսկյով արել է ուրեմն ավետարանը, եւ վերջ-վերջո հասել է Ամերիկա, եւ Զարե Եդալյանը օրին պաշտոնյան էր եւ շատ հիվանդ վիճակի մեջ ինձ հեռախոսել է, կացել եմ դեսել եմ իրեն եւ ամբողջ իր այդ անանգստության շրջանին հոգ տարել եմ, եւ այս ավետարանը ինձ հասնել է, ասել է հրան, հավասիկ այս սուրբ քորձը քիրքը, որ քեզ կանցնեմ, եւ որ 100,000 դոլարի արժեք ունի, արժեք թրված է Սոտպին Երության կողմէ, Սոտպին հայտնի պանուրը, այո, քեզի բուդա ուզածը տրե, ուրեմն ես այս ավետարանը ինչպես մի փուր գրակ կովս պահել եմ միշտ այն վախով, որ մի բան կբադայի, եւ վերջապես Եփրեմ Սրբազանի ցերկով ցերամբ ուարգեցի եւ Անտիլիաս Կաթողիկոսիա Անտիլիասի ուրեմն թանգարանին, եւ հիմա ուրախ եմ, եւ դրա փոխարեն ոչ մեկ հատուցում չբանչեցի, վեհապար հայրաբերը Արամ առաջին վեհապար հայրաբերդը կաթողիկոսը, որ եղել է իմ ընթերցողներից, Սպիրկի Թերթի օրերից, Սիմոն Սիմոնյանի Սպիրկի օրերից, եւ ինձ գոնտագի ուարգել, բադվել է, շատ բադված եմ, եւ ուրեմն այդ գոնտագը ստացա, եւ շնորհանդես որ եղավ, այստեղ տպշության րոպեն է, որ կոնդակ անցնում է ձեզ։ Անցնում է ինձ։
Yevramın horizonu ir voroş zamin dasnim robeyo tsatrets ait ararutyuna sapazanet. Շատ լավ։ Այստեղ կովաստային դատար։ Շարունակ մենք քրական եթերը իմ հյուրն է Հրանտ Սիմոնյանը։ Սերի Հրանտ Սիմոնյան այդ կոնտակի շնորհատրման կապակցությամբ ժամանակին առաջնորդանը մամուլին հանձնեց հետևյալ հաղորդակցությունը, որ ես կընթերցեմ։ 5-7 13 հունվարին առաջնորդ սրբազանը ընդունեց այցելությունը հանրային կորսիչ Հրանտ Սիմոնյանի և անոր հասնեց նորին Սուրբ Օծություն Տերթեր Արամ առաջին կաթողիկոսին կողմէ անոր շնորհված օրհնության և գնահատանքի գիրը։ Հրանտ Սիմոնյան վերջերս Մեծիտան Կիրիկո կաթողիկոսության թանգարանին նվիրած էր 18-րդ դարու հրճակի ծերակիրմը, որ գրված է Զեյթունի մեջ և իբրև ընտանեկան ժառանգ հասած էր իրեն։ Վիապար հայրապետը իր օրհնության գիրին մեջ բարձր կգնահատի այս նվիրապերումը, իբրև արտահայտություն հայկական մշակութային ժառանգության սանդեպ գրողին նախանձախնդրության։ Վիապար հայրապետը նաև գնահատանքով կարտահայտվի Հրանտ Սիմոնյանի մշակութային վեր կուրսունիության, որ կդարձվի մոտավորապես 60 տարիներու վրա, հայտնենք, որ ան այս տարի պիտի տոնե իր 80-րդ տարեդարձը։ Հրանտ Սիմոնյան շնորհակալություն հայտնեց առաջնորդ սրբազանին ու խնդրեց, որ իր երախտագիտական զգացումները փոխանցե վեհապարին։ Ան նաև առաջնորդ սրբազանին փոխանցեց ամոնելի ու սուրբ ծննդյան տոնին առիթով իր բարեամաղթությունները։ Առաջնորդ սրբազանը իր կարգին գնահատելով անոր վաստակը մաղթեց մեր հավաքական կյանքին երկար ծառայության առիթներ։ Ուրեմն սա ստորագրված է առաջնորդարանի հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի առաջնորդարանի Սրբազան Մուշեղ արքիեպիսկոպոսի գոհարից։ Դա է եղել ուրեմն այդ ծերակիր վայրի պատմությունը, ինչպես պատմություն եւ ուրեմն կաթողիկոսության շնորհատվությունը ցես։ Դուք կեսագրական մի փոքր բնութագիր ներկայացրիք, եթե կուզեք դրա վրա որևէ ավելում անել։ Չէ, բարձրապես կուզեի ասել, որ ես ծնվել եմ 1925 թվականին Հալեբ քաղաքում եւ Փալուցի հորմե եւ Տիկրանագերցի մորմե։ Փալուցի եւ Տիկրանագերցի։ Հայրս Փալուցի եւ նախնիները Շուշից, մայրս Տիկրանագերցի։ Ուրեմն հաջախել եմ Հալեբի Հայգազյան վարժանանը ավարտել եմ եւ ընկել եմ Քորձի ասպարեզ հատճարելու։ Երկրորդական ուսում չեմ կարողացել անել, բայց իմ զավակներից բոլորին էլ բարձրագույն կրթության եք տվել։ Դոկտորայի աստիճանները ստացան։ Դե շատ լավ։ Դիգինսա։ Բայց դուք էլ այներից էր հրապարակական գործունեության պարտեն այդ աստիճանները նվաճել եք ինքնազարգացում։ Այդ թուղթի գդորը չունեմ։ Այդ հիմա կարող եք դուք անել։ Այդ թուղթի գդորը հերնանիցած։ Այդ մի գդոր թուղթի գդորը, բայց ստորագայության սկացում է արտացում մարդու մեջ։ Չէ, այդ արդյունքը չունեցանք, բայց մեր ընտանիքը ամբողջ դիգնսալ հետը բոլորը դոկտորայի աստիճանին։ Դե շատ ուրախ եմ եւ այդ կապակցությամբ իհարկե դուք գուցե կարիք էլ չեք ունենա դոկտորականի, շատերի համար դա պատվար է լինում առաջադիմության, այսինքն առաջը չեք դեր։ Ես ինչ գիտեմ։ Եվ երկար տարիներ դուք եղել եք մամուլի ասպարեզում։ Այո։ Պատմեք ձեր գործունեության մասին մամուլի ասպարեզում։ 1950 թվականից սկսել եմ աշխատակցել հայ թերթերին։ Ամանի մեջ ուսացության թղթագիսն է եւ ուսապերին ուրեմն տաշնակցության շարքերում մտղտագից էի եւ հուսափերին ուղարկում էի թղթակցություններ, ագնարկներ քաղաքի կյանքից եւ այդ նեղոսի կենտրոնական կոմիտեություններ Եգիպտոս Կայրը։ Այո։ Եվ երբ որ փոխադրվեցանք Ամերիկա, սկսեցի թղթակցել Սպյուրքի հետ։ Բերութում հրատարակող Սիմոն Սիմոնյանի Սպյուրքը։ Սիմոն Սիմոնյանի Սպյուրքը։ Սիմոն Սիմոնյանը իմ ուսուցիչն է եղել Հայգազյան վարժարանում եւ իմանալով, որ ես Ամերիկայի մեջ հաստատված եմ,
գապ հաստատեց, որ անպայման կրեմ։ Եվ ես դարիներով աշխատակցեցի սպյուրքի մեջ հայտադի կծով հոտվազներ, հայտադի ուղությամբ կրված մանրամասություններ, հոտվազներ, պայմանագրեր, դաշնակրեր, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ուրեմն Քաշնազար, Հովհաննես Բալայանի Քաշնազար թերթը թիմեց, որ պատվագալ խմբագիրը լինեմ իրենց, եւ 32 տարի Քաշնազար սպյուրքի միակ երգիծաթերթ Քաշնազարի պատվագալ խմբագիրն եմ եղել։ Իսկ այժմ Քաշնազարը շատ քիչ է դպվում, բարբերա, ասենք թե դարեթերթ կամ բարբերաթերթ է։ 1978-ի վերջերը Ապո Ջաբարյան և Վահանյան թիմեցին, որ թերթ պիտի հրատարակենք և անունն էլ Նորգյանք պիտի դնենք և ամեն մեկ թիվը 30,000 պիտի դնենք և ծրի պիտի բաժնենք։ Ամիջապես գրպանիցս հոգեբուժի կարդ ունեի, դոկտոր Քանթարջյանին, դվիսի կացեք, դուք ձեզի կնել դվեք, որովհետև այդպեսակ բան չեք կարող անել։ Ասա, մենք պիտի անենք և ուզում ենք, որ դու խմբագիր լինես։ Ես խմբագիր չեմ եղել կյանքիս մեջ և այդ պատրաստություն չունեմ, սա չէ, մենք ուզում ենք։ Եվ ասի մեկ տարի գանեմ և մեկ տարի հայ, նոր կյանքի հիմնադիր խմբագիրն եմ եղել։ Իսկապես, հա։ Եվ վերջը թերթը ձախեցին և Գրիգոր Շենյանը արավ և պատկի վերջի Գրիգոր Շենյանի հետ երբեք գործ չունեցա, պարզապես թողի կացի տուն։ Ապո Ջաբարյանը սկսեց հրարագել հայ կյանք թերթը 85-ին և 85-ից ի վեր նրանց պատվագալ խմբագիրն եմ, պատվագալ այսինքն փող չեմ վճարում, այդուր համար այդ հանգամանքը, այդ բադիվը տալիս են։ Եվ ես ալ զավգիս պես սիրում եմ այդ տղային, լավ տղա է, չարչարում է, աշխատում է և թերթը հրավարագում է այսպես, ցավադանչ երկունքներից ետքը։ Եվ ուրեմն միակ քունավոր և արդ նյութ ունեցող թերթն է, կարող եմ ասել այդ մասին։ Շատ լավ, այստեղ Գովաստային դատար։ Շարնակում են քրական եթերը։ Սերի Հրանտ Սիմոնյան, ամերիկահայ համայնքում ազգային հասարակական, հրապարակական, միութենական 65 տարիների գործունեության վաստակուն եք։ Եվ որպես անսնարու անհատ ձերևս նպատակների, ինչպիսի մտածումներ ունեք ամերիկահայության այսօրվա և մոտիկ կալիքի մասին։ Լավ հարցում եմ և դժվար։ Այժմ ես Լուսանցքի վրա եմ, ուրեմն 80-ը թվագուխեցի և կործ անցնված է երիտասարդ երիվարներին։ Մենք կարողացանք ստեղծել այդ կադրերը, որոնք շատ շնորհալիոր են, ծերնահասոր են, դանում են հայաբահբանման կործը, հայտադի կործը։ Ես անցյալի իմ աշխատանքներուս մեջ միշտ ամեն ինչ զոհել եմ ասկիս համար և անցնող 50 տարիներին սկիզբը Կիպրոսից, Եգիպտոսից, Ռումանիայից, Պաղեստինից, Բուլգարիայից բոլոր եկողները թիմավորել եմ և աշխատել եմ նրանց կործ հայտատել, տուն ջարել, ահագին կործ, և այս քաղուտներ եկել են և հաստատվել են, իրենց կարգին իրենք էլ արել են այն ինչ, որ ես սկսել էի, արել էի։ Ուրեմն երևակայեցեք, ես 68 դարվա հոմենիտ մենական եմ, մինչև հիմա ցենզս վճարում եմ, հայտադի համար կանոնավորապես Armenian National Committee
հյարում եմ հայտադի իմ դուրքս, որ բարդավորիչ դուրք մը չէ։ Ուրեմն 1945-ից իվեր համասկայինի մշակութային միության անդամ եմ։ Եվ ինչև այսօր վճարում եմ անդամադուրքս։ Armenian Assembly-ի հիմնադիր անդամներից եմ։ 40 տարվա գուսակցական վաստակուն եմ։ Polorani ver. All the way աշխատերեմ։ Եվ դասնյակ մը ուրիշ միություններու գպատկանիմ, որու մասին առանցին հիշելու պետք չկա կարծեմ։ Քրոներու միության անդամ եմ Լոս Անջելեսի։ Եվ անսնո դարիներուն ես դասնյակ մը թերթերի մեջ իմ աշխատակցությունս բերածեմ։ Եվ ուրեմն հուսափերը, նոր կյանքը, ապրիլը, սպիրկը, ասպարեզը, ծիրանի քոտի, նոր հայ, հայ կյանք, նոր կյանք, ուրեմն հայրենիքին են արվեստ, հայրենիքին են, այո, Բոստոն, այո, Բոստոն, քանի որ Նյու Յորք կապրեի։ Եւ ուրեմն քսակցության մեջ պատասխանատու պաշտոններ ունեցել եմ, մինչև ընդհանուր ժողովի պատգամավորի տեղնածու եղել եմ, կենտրոնական կոմիտեի հայտադի հաստահամբեր։ Եվ իմ դաստիարակությունս, իմ նկարակիրս այդ կուսակցության մեջ գերդված է։ Եվ շատ հպարտ եմ, ժայռիվս նկարակիր ունիմ և երախտաբարդ եմ։ Հիմա այդ լավ փորձառություններով, անհատական այդպիսի նվաճումներով, դուք ինչպես եք տեսնում ամերիկայության այսօրվա առաջնահերթ խնդիրները ինչ են։ Ամերիկայի առաջնահերթ խնդիրները շատ երկար նյութ է, շատ դժվար նյութ է, բայց մենք այսօր Հայաստանի Հանրապետության անկախության հռչակումով նման ենք բոլոր մյուս մեծ ասկերին, իտալացներին, ֆրանսացներին, պետություն ունենք, թեսպան ունենք, և թերը մեր ուսերից մի քիչ իջած է, պետություն ունենք, որ թե մինչև մա պետք եղածով աշխատանքը չի դանում, բայց վերջիվերջո մեր դերն է, մագում մեզ ներկայացնողն է։ Այստեղ աչկարու քաղուտ ունենք, ամենագազմագերված աչկարու մեկ քաղուտ, Լոս Արմենիոս կոչեր եմ ես իմ քրտյուներս մեջ, որ Երևանն ալ անցնելու վրա է։ Այստեղ մենք ունենք ինտելիգենցիա, մենք ունենք բժիշկ, պաստապան, քրող, կորպորեշնի ղեկավարներ, բանկային դնորներ, քիդական մարզերու մեջ երևակայեցեք, որ մենք այստեղ per capita գդոգոսային համատյամբ շատ ավելի բժիշկ ունենք, քան թե Հայաստանի հայությունը գդոգոսային համատյամբ։ Եվ վերջիվերջո վերջին տարիներում, երբ Հայաստանեն զանգված ապար մեր եղբայրները հասան այստեղ, մեզի նոր արյուն, նոր շիճուկ սրսկեցին։ Եվ այսօր տեսնում ենք, որ առաջին գծերի վրա մեծ աշխատանք են տանում։ Երևակայեցեք, որ այստեղ մի Ալեքս Աննով թիեթր կա։ Մենք իմ օրերուն երբեք չենք կրցած վարձել այդ սրահը։ Դե հիմա համանքը մեծ է։ Այսօր վարձում են, և ո՞վ է վարձում։ Հայաստանից եկած այդ արվեստակետը, թերասանը, երկիչը։ Եվ երևակայեցեք, որ նորեգողը պատրաստ է աշխատելու, անոթի է, պատրաստ է նվաճելու անգարելի փարձուկներ։ Եվ ես շատ հպարտ եմ, անշուշտ փանդրում էլ շատ մարդ ունենք։ Ահա, ով ասա, որ մենք պետք է մեկն է։
Ով սովոր մենք պետք է ամենա գադարյալ եւ ամենա քիչ ուրեմն բան ունեցող ժողովուրդ պետք է լինենք։ Ունենք բանդարյալներ ունենք։ Այո, հասարակության մեջ լավ ուղղված եկա, բայց իհարկե թե մի քիչ մեր բանդարյալների տիպը պակաս լինի։ Okay, մաղթեք։ Ռանցեմոնյան, դուք նաեւ հրատարակել եք հայտատի զինվորներ, լավ մտի գրեք մեծ գիրքը։ Այո։ Այս կապակցությամբ, սա բովանդակության կապակցությամբ։ Այո, ես այս հոդվածները, որ հրատարակում էի զանազան թերթերում, Սիմոն Սիմոնյանի ստիպումով հելանք հավաքեցինք եւ հրատարակեցինք երկու գիրք։ Մեկը հայտատի զինվորներն է, եւ մյուսը թիմաստերն է։ Հա, թիմաստերն է։ Թիմաստերները ուրեմն Քոչանաչած անհատների կենսագրական օրվա այդ օրերի 50-ական թվականներից մինչեւ 80-ական թվականները ապրող քորձող մեծ հայերի մասին է։ Մեծ սելով, այսին հասակով եւ գշիրքով չէ, այլ որակով, Արշակ Դիքրանյանի նման մարդն է։ Հետո համաշխարհային գիտնական Հայկ Ադոմյան եւ այսպես։ Բավականի դեռ ես որոշ ընթերցում մեր արել եմ այստեղից եւ տեսնում եմ, որ բավական հետաքրքիր անհատների հետ ինչ-որ բաներ, շատ գործունեություններ եք ունեցել եւ շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է այն օրերի ամերիկայի կյանքը մինչեւ այդ թվականները, որ եղել եք։ Այստեղ հովաստային դատար։ Շարունակ մենք քրական եթերը, մեր տեսակցությունը Հրանտ Սիմոնյանի հետ։ Սիրի Հրանտ, այս գիրքը բնորոշ կերպով դու հայտատի զինվորներ լավ մտի գրեքի այդպես որակրով եք գրել և 50 թվականներից, այն թվականներից ի վեր ուրեմն այստեղ տարվող հայկական դատի հարցի կապակցությամբ աշխատանքներին մոտիվ ծանոթ մասնակից եք եղել։ Այո, այս գիրքը գրքի մեջ ներստից բարբեր է։ Մենք հայտատի զինվորներս աթոր շարելու, հանդես կազմագերպելու, թե սուրճ պատրաստելու, իրարու խոսելու, իրարու պրոպագանդի մի երկար ճարախոսություն ենք ունեցել եւ ես այս գրքի մեջ գրել եմ, որ մենք մեր սրահներից դուրս պիտի ելանք Բարսակում մարմիններին հարյուրավոր էջերով, որ մենք եկեղեցին պիտի թողնենք փանգալները եւ քաղաքական աշխատանքի պիտի երթանք եւ ներստից բարբերեն, ինչ որ արդյունք տվել է, այսօր մեր մոլորակակնած երիտասարդներուն ցերքն է հայտադի գործը։ Դոկտոր, փաստապան, քաղաքական գիտությանց մասնակիցներու ցերքն է հայտադի այսօր։ Եվ հստացրար ունենք։ Միջազգայնացել է։ Միջազգայնացվել է եւ այսօր հայտադը կենթանի է եւ այսօր Թուրքիան զնգաչոք պիտի քա պիտի ներողություն խնդրե մեզի եւ այդ բոլոր աշխատանքները կատարված են այս օրը հասնելու համար, շատ աշխատանք դարված է, հազարավոր քրքեր քրված են, փաստեր հավաքված են։ Ուրեմն վաղվա պատմապանը մեր ժամանակի գյանքը շունչը պիտի տեսնա այս քրքի մեջ, երբ պատմություն քրելիս նստի այս քրքի իրեն համար բան պիտի ծարա, իբր ուրեմն նյութ պիտի ծարա։ Եվ այստեղ ես ամբողջ իմ մտահոգություններս գրել եմ եւ ասել եմ, որ ես քաշվում եմ հայտադի զինվոր լինելու, այդ հրամանատար լինելու հանգամանքից, հրապարակը թողնելու նոր զինվորներու, նոր երևաններու։ Կարճ ասած, դրա կողքին դուք մի ժամանակ զբաղվել եք քաղաքականությամբ, հրապարակագրությամբ, զբաղվել եք քաղաքական ասպարեզում եղող, հրապարակում եղող միությունների, քաղաքական միության կազմակերպման, դրանց ներկայու ապակայի կապակցությամբ ինչ եք մտածում։ Որքան ժամանակ ունեմ այդ բոլորի համար։ Պետք է մեկ օր խոսեմ։ Կարճ կապեմ, լավ։ Ես երբ ուրեմն հասա Նյու Յորք, նոր քիրի դղակը արդեն ձերացել եւ հրաբարագից քաշվել էին, եւ այդտեղ մենք հիմնեցինք մեկ ընկերություն,
որի անունն էր հայ քրագանության բարեկամներ ընկերակցություններ եւ քիրքել բարբերաթեր տելդեցին քիր ու քիրք ճիշտ եւ ուրեմն 25 տարի մենք քիրքեր ավակեցինք արդասման ուղարկեցինք հոփելյաններ դոնեցինք քրագան մտնոլորտ մստեցինք նյու յորքի մեջ եւ ես փոխադրվեցա այստեղ Լոս Անջելես Լոս Անջելես փոխադրվելիս այստեղ քրոներով հետ կապ հաստատեցի եւ մենք քրոներով հույլ ունենք այստեղ որոնց ավելի մեծի մասին խոսելու համար ժամանակ է պետք եւ այստեղ 1980-ին այդ քրոները հավաքվելով քրոներ միություն կազմեցին Լորա Բարդակչյանի դունը քրող եւ 50 հոգի ներկայությամբ հայրենի Քրո Վահագն Դավիթյան այստեղ է նագն քահերավ եւ քիդնական Արաքելյան աննու մարդնա եւ ուրեմն մենք կազմեցինք այդ միությունը բայց այս միությունը ինգավ մեկ լապյուրնտոսի մեջ թե ով է քրոը մի մարդ որ մի հատ երկ է քրել 100 տարի է ապրում է իսկ մի մարդ որ 12 հատ օր է քրել եւ չի ապրում ո՞ր մեկն է քրոը Եվ այս փոլորեն վերջը, քանի մդարի կորզնեցյուն նալը վերջ, քրական երեգոներ եւ այլն դալը վերջ, խում միությունը փոխվեցավ քրական Լոս Անջելեսի, քրական խմպագի։ Եվ այս խմպագն ալ մինչև 1984 տարավ աշխատանքներ եւ Սերո Խանզադյան, Սիմոն Սիմոնյան եւ այլ մարդկանց հոփելյանները դունեցինք, Այնքան էլ որ ամբողջ միությունները զարմացած նայում են որ ինչ է ասես միայն քրական խմպակ կա այստեղ հրաբարակում շատ աշխատանք կա եւ այդ ալքնած վերջը սկսվեց նորեն քրոների միություն եւ այդ ալ մեգերու դարի վերջը աշխատանք տանելի է դարձավ 4 դիվ ուրեմն անտաստան աննու մեկ ամսա քիր հրադարակվեցավ Եվ վերջը ուրեմն Հայաստանից եկած քրոները Պարսկաստանից, Վերցարարակից հավաքվելով գազմեցին Գարքին քրոներու միություն։ Եվ այս միությունը գազմել է առաջ Ահաքին նախապատրաստական աշխատանք եղավ։ Ես շատ ուրախ էի եւ հոտվածներով հրաբարակ եկա որ ավերջապես մենք քրոներու միություն ունեցանք եւ աբական շատ փայլ ունեն։ Բայց դժբախտ դապար Վերջերս լսեցի, որ արդեն քրեդիտը գազմալուծված է եւ 4 հոգի հրաժարած է եւ չես գիտեր ինչ, չես գիտեր ինչ։ Իմի չայլոց Հայաստանի քրոներու միության մեջ է բարակտում ընկած է եւ մայիսի 17-ին Երևանում ժողովի պիտի կումարվի, որ նոր վարչություն, նոր նախագահ ընտրվի։ Չեմ գիտեր ինչ է ցավը, բայց քրոներու միությունը չի հաճում։ Սա երկար նյութ է, բայց ես Ես քրոներուն այբանում եմ քրոներուն քրոները խարազանը ցերքին այս ժողովուրդը չեն առաջնորդում ժամանակի ները մի չարենց ես մի բոհեմ իմ անունը չարենց ես եկել եմ տարերից ուկնում եմ հաղթական դեպի տարերը նորից ու մեր շքեղ աբական այս պաթոսով այս ժանրով ժողովրդին ապոխները խելակարեցնող քրող չեմ տեսնում այլ տեսնում եմ բարձրապես փանաստեղծություն պոեզիա քրող արցակակիրներ որոնք բզդիկ պատմվածքներ այդ բանի մեջ իրենց քրվածքի մեջ այդ քրագը այս ժողովրդի օրվա շունչը չկա չեմ տեսնում եւ այբանում եմ որովհետեւ ոյ վե հասարակության մեջ քրողը պիտի լինի այն առաջնորդ որ քաղաքական Նախակահներին ականջից բռնած ճիշտ ճամփամբերի։ Դերա, փայսու խոսում եք մի այնպիսի իրավիճակի մասին, որտեղ գրողները լսողներ ունեն։ Վերջապես գրողները ընթերցողներ պետք է ունենան եւ հիմա այդ պակասությունը ընդհանրապես կա, ոչ թե միայն մեր ժողովրդի, այլ բազմաթիվ ունի ժողովուրդների մեջ։ Եվ հասարակական խավերի դերերը հասարակության մեջ փոփոխվել են։
դուք արդյոք ընդունեք, որ գրողների հասարակական դերը համեմատած անցյալի 50-ական թվականների հետ, կամ ավելի շուտ դուք Քաչարենցին օրինակ բերում, ուրեմն պետք է ասենք անցյալ տարի 20-ական 30-ական թվականների մեջ, հիմա գրողների դերը հասարակության մեջ այն չի, ինչ որ Քաչարենցի իր ժամանակակիցների դերը իրենց հասարակության մեջ. Ինչու՞ չէ։ Երագրաս սեղանից օգտվելու համար այս մարդիկը իրենց քրական քրողի այդ խիղճը սպանում են երագրաս սեղանից օգտվելու համար։ Չէ, այդպիսի ուրեմն պիշանքներով ապրող միշտ էլ եղել են, երկչե Չարենցի ժամանակ էլ են եղել, հիմա էլ եղել են, նրանից առաջ էլ եղել են։ Մաթևոսյանը նախագահի մարդն էր, ասում էին։ Չէ, իմ կանոններով չեն առաջնորդվելու, բայց ասել մարդներ, մյուսը իսկ ուր է այդ մտավորականներու մի խումբ ունենք, որ հավաքվում են երբեմն, եւ այս մտավորականներու խումբը այդ զորությունը չունի, եւ մեր պետական էլիտը դիրեկտիվ չունի, քրողի այդ փացած ճանապարհը չունի եւ դեսիլքը չունի։ Պարզապես օրը գերթա, մենք էլ գերթանք, բանից դուր չունենք։ Հիմա դուք գուցե մի քիչ ընդհանրացրիք, գուցե այդպես իրավիճակ էր կա, բայց դա ցերխոսքը այնքան ինչքան ես հասկանում եմ հայերենի մասին է։ Այո, ես ավելի ամփոփ մեր ամերիկայության, ամերիկայության ես իմ ագնոցով, երբ որ գսենք հայ քրագանություն, հայ քրող, ես իմ բրիսմագի մեջ կա ամբողջ սպիրկները եւ Հայաստանը, որովհետեւ մենք մեկ ժողովուրդ ենք, մեկ քրագանություն ունենք, մեկ լեզու ունենք, երկու դարբեր փարփարներ ունենք, բայց քրողը լինի Հնդկաստանում, Չինաստանում կամ Երևանում, իր մաքսիմումը չի դալիս, մաքսիմումը չի դալիս քրողը։ Եկեր այստեղ, ինչ է անում այստեղ հայ քրողը, իրեն տեղը Հայաստանն է, ինչ է անում այստեղ, քրիստինյան, անունները շատ են, այս մարդիկ այստեղ կարող մարդիկներ, եկեր են իր ավարա, իրենց ժամանակը սպանում են, երբ իրենց պետք կգա այդտեղ։ Բայց այստեղ այդ գրողները նաև իրենց քրական աշխատանքը շարունակում են եւ ֆրկեր հրատարակում են։ Այո, դուք ինչպես եք կարող այդ գրքերի սպառումը դասավորել։ Այդպիսի իրականություններ կա, որ ճշմարտաբար բացասապար է ազդում այստեղի գրողների քրական գործունեության վրա։ Ճիշտ է, ժամանակին քրքերը ստանալու համար Հայաստանում ոչ էին քրքերը, աժան էին, մատչելի էին, իսկ այսօր քրքերը տարակներում փոշի է գաբում եւ մարդ չի անում։ Միայնում պատմությունն է, առաջ 30-40 հազարով քրք էր դպվում, այսօր Հայաստանում 500 կամ 1000-ով է դպվում, միայնում պատկերը այստեղ է։ Մենք ընթերցողի բագաս ունենք եւ օրստորե ավելի բագասում է, նոր սերունդը հայերեն չի գարտում։ Այո, եւ դա ոչ թե միայն այստեղ, ոչ թե միայն այստեղ, ընդհանրապես այդպես է, եւ գուցե մենք պետք է հասնենք այնպիսի մի իրականության, որ գերմեստական քրականությունը միայն գրքով ներկայացնելը բավական չի, այն պետք է ներկայացվի նաեւ այսօրվա, ասենք, մասսայական հաղորդակցության տարբեր միջոցներով, ինտերնետով, դա համացանցային իրավիճակն է, հեռուստատեսությամբ, ռադիոյի լսողների թիվը շատ է պակսել, բայց տպակիր իրավիճակը նաև պետք է շարունակի։ Մեր խոսքով ցավալի վիճակ է, եւ հայ քրողը իր քիրքը չի կարողում սպառել, հավանաբար պետք ունի։ Այո, դա ճիշտ է։ Բայց այդ ռոպեին էլ հենց այդ նյութի վրա մենք պետք է ավարտենք մեր խոսակցությունը, մեր ժամանակով այս հարցին համար շատ բադուված գսկամ, որ բացվեցի մեր ժողովրդի արժե։ Շնորհակալ եմ։ Thank you։ Մինչև մյուս ծրագիր։